Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում լուսնային բարենպաստ օրերի մասին է բոլոր ոլորտների համար։ Միայն խնդրում եմ լուսնային օրերի ժամերին պարտադիր ուշադիր լինեք, որովհետև օրվա կեսը կարող է լինել մեկ այլ լուսնային օր, մյուս կեսը մեկ այլ լուսնային օր և դուք սխալվեք։ Դրա համար ես կնշեմ միայն լուսնային օրերով։ Դուք արդեն կարող եք կողմնորոշվել։ Բացի դա էլ ընդհանուր մեկ տեսանյութի մեջ կլինի բոլոր ոլորտները։ Եվ այսպիսով, եթե ցանկանում եք տղա երեխա ունենալ, բեղմնավորման համար լավագույն բարենպաստ օրերն են լուսնային 25-րդ օրը, 15-րդ և 18-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 19, 21, 22, 23, 29, 7, 11 և 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, որ հնարավոր է նաև տղա երեխա չբեղմնավորվի, դա լուսնային 30, 3, 4, 9, 12, 14 և 16-րդ օրերն են։ Եթե ցանկանում եք գնալ ատամնաբուժի մոտ, ապա բարենպաստ օրերն են լուսնային 24, 26, 27, 3, 4, 13, 13 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են ատամնաբուժի մոտ գնալու համար լուսնային 20, 22, 30, 6, 16 և 20-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են ատամնաբուժի մոտ գնալու համար լուսնային 23, 25, 2-րդ, 5, 7, 8, 9, 15 և 18-րդ օրերը։ Պլաստիկ վիրահատության համար բարենպաստ օրերն են լուսնային 26-րդ, 29, 30 և 3-րդ օրերը։ Լավ օրեր են պլաստիկ վիրաբուժության համար լուսնային 2-րդ, 4-րդ, 7, 9, 13, 17 և 18-րդ օրերը։ Չեզոք օրերն են պլաստիկ վիրաբուժության համար լուսնային 21, 24, 27, 28, 8-րդ, 10 և 11-րդ օրերը։ Ծննդաբերության համար բարենպաստ օրերն են լուսնային 26, 30, 9 և 11-րդ օրերը։ Լավ օրեր են ծննդաբերության համար լուսնային 19, դեկտեմբերի 1-ին էր դա, լուսնային 24, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6, 13, 14 և 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են ծննդաբերության համար լուսնային 5-րդ և 8-րդ օրերը։ Եթե ցանկանում եք կարմիր թել կապել ձեր ձեռքին, ապա բարենպաստ միակ օրը դա լուսնային 12-րդ օրն է, դա դեկտեմբերի 23-ն է։ Եվ լավ օրերն են լուսնային 13-րդ օրը, դա դեկտեմբերի 24-ն է։ Եվ չեզոք օրերն են լուսնային 14 և 15-րդ օրերը, դա էլ դեկտեմբերի 25-ն է և 26-ը։ Եթե ցանկանում եք խալերը հեռացնել ձեր մաշկից, ապա բարենպաստ օրերն են լուսնային 27, 28, 29, 30, 9, 13 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 19, 24, 2-րդ, 5-րդ, 10, 12, 14, 16 և 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 21, 23, 26 և 4-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ծակել ձեր ականջները, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 19, 12, 14 և 19-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 27, 30 և 13-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 24, 28, 6, 9, 10, 11 և 15-րդ օրերը։ Դեմքի մաքրման համար բարենպաստ օրերն են լուսնային 27, 29, 3-րդ, 10 և 12-րդ օրերը։ Լավ օրերն են դեմքի մաքրման համար լուսնային 19, 20, 21, 25, 6, 8, 14, 19 և 20-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 22, 23, 30, 4-րդ և 9-րդ օրերը։ Դաջվածքի համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 19, 20, 28, 5, 7, 11, 19 և 20-րդ օրերը։ Լավ օրեր են դաջվածքի համար լուսնային 21, 30, 8, 9, 12, 15, 16, 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 24, 26, 27, 3-րդ, 10, 13 և 18-րդ օրերը։ Պեդիկյուրի համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 19, 24, 2-րդ, 10, 13 և 19-րդ օրերը։
Լավ օրեր են։ Պիջիկյուրի համար լուսնային 26, 27, 28, 36, 12 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 21, 23, 4-րդ եւ 9-րդ օրերը։ Եթե ցանկանում եք վարկ վերցնել, վարկի համար դիմել, ապա բարենպաստ լուսնային օրերն են։ Լուսնային 21, 23, 27, 4-րդ, 7 եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են վարկ վերցնելու համար լուսնային 22, 25, 6, 8, 9, 10, 15 եւ 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 19, 20, 26, 29, 30, 12, 18, 19 եւ 20-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բացել ձեր սեփական խանութը, ապա բարենպաստ լուսնային օրերն են։ Լուսնային 20, 21, 24, 26, 30, 4-րդ, 6, 15, 16, 17 եւ 20-րդ օրերը։ Լավ օրեր են բացելու համար լուսնային 19, 23, 28, 8, 11, 14 եւ 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 22, 25, 2-րդ, 3-րդ, 7-րդ եւ 10-րդ օրերը։ Եթե ցանկանում եք, որպեսզի ձեր աշխատավարձը բարձրացնեն, ապա տնօրենին կարող եք դիմել լուսնային բարենպաստ օրերով։ Դրանք են լուսնային 22, 28, 29, 6, 8, 11 եւ 16-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 7, 14 եւ 18-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 19, 20, 21, 24, 26, 4-րդ եւ 15, 19, 20-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բնակարան գնել, սա շենքի մասին է, ոչ թե առանձնատան, ապա լուսնային բարենպաստ օրերն են 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6, 8, 10, 14 եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են բնակարան գնելու համար լուսնային 2-րդ, 7-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, որ միգուցե գտնեք տուն կամ չգտնեք, դա լուսնային 24, 25, 28, 29, 11, 12, 13, 15 եւ 18-րդ օրերն են։ Եթե ցանկանում եք աշխատանքից ազատվել ավելորդ որևիցե քաշքշուկներով նաև, ապա բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 21, 29, 9 եւ 11-րդ օրերը։ Լավ օրերը լուսնային 23, 27, 28, 2-րդ եւ 8-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 25, 30, 7, 17 եւ 18-րդ օրերը։ Եթե դատական գործընթաց եք ուզում սկսեք, բացել նոր գործ, ապա լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 21, 23, 25, 27, 6-րդ, 9-րդ, 16 եւ 18-րդ օրերը։ Լավ օրերն են դատական գործընթացի համար լուսնային 22, 30, 12 եւ 15-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 10-րդ, 11 եւ 19-րդ օրերը։ Եվ լավ կլինի, որ այս օրերին լինի հենց դատը, եթե այդպես կա։ Եթե ցանկանում եք բանկային հաշիվ բացել, ապա բարենպաստ լուսնային օրերն են։ Լուսնային 29, 10, 12 եւ 18-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 22, 23, 6 եւ 15-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 19, 25, 26, 28, 2-րդ, 8-րդ, 13, 16 եւ 19-րդ օրերը։ Ֆինանսական գործարքների համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 21, 23, 24, 28, 29, 5-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 25, 27, 11 եւ 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 8-րդ, 12 եւ 16-րդ օրերը։ Վարձակալության համար բարենպաստ օրերն են, դա կարող ունենալ ցանկացած վարձակալություն եւ բնակարան եւ տարածք։ Բարենպաստ օրերն են լուսնային 19, 23, 25, 28, 29, 2-րդ, 13, 15 եւ 19-րդ օրերը։ Լավ օրեր են վարձույթի համար լուսնային 20, 22, 16 եւ 20-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 3-րդ, 9, 12 եւ 18-րդ օրերը։ Սա նաև լավ է, եթե դուք ինքներդ եք վարձակալությամբ տալիս, որևիցե տարածք կամ բնակարան։ Եթե ցանկանում եք նոր բիզնես սկսել, ապա բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 5-րդ, 6-րդ, 7, 9 եւ 11-րդ օրերը։
Լավ օրեր են բիզնես սկսելու համար լուսնային 4-րդ, 8-րդ, 10 եւ 12-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 2-րդ, 3-րդ, 13, 14, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել նոր դրամապանակ, որովհետեւ գիտեք դրամապանակը մեր ֆինանսական էներգիայի հոսքն է, ապա բարենպաստ օրերն են լուսնային 20, 21, 28, 29, 2-րդ, 17 եւ 20-րդ օրերը։ Եվ լավ օրերն են լուսնային 25, 5, 10, 14 եւ 16-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 26, 3-րդ, 6 եւ 7-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել անշարժ գույք, սա արդեն վերաբերվում է առանձնատանը, ապա բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 21, 2-րդ, 14 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 22, 23, 25, 26, 5, 10, 13 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 28, 30, 3-րդ, 4-րդ, 7, 8 եւ 18-րդ օրերը։ Վիճակախաղի տոմսեր գնելու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 21, 25, 26, 28, 2-րդ, 8 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 30 եւ 7-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 27, 29, 3-րդ եւ 13-րդ օրերը։ Ցանկացած գործարքներ կնքելու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 25, 26 եւ 29-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 28, 30, 7, 8 եւ 15-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 20, 23, 24, 27, 9, 13, 14, 16, 18 եւ 20-րդ օրերը։ Եթե ցանկանում եք տան ընդհանուր մաքրում անել եւ այդ մաքրումը շատ թեթեւ անցնի եւ հանգիստ, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 6, 7 եւ 8-րդ օրը։ Լավ օրերն են լուսնային 3-րդ, 4-րդ, 5-րդ, 9, 10, 11-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 23, 24, 25, 26, 2-րդ, 12, 13 եւ 16-րդ օրերը։ Եթե ինչ-որ հարցով ուզում եք խոսել ձեր տնօրենի ղեկավարության հետ, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 7-րդ, 8-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ լավ օրերն են լուսնային 4-րդ, 5-րդ, 6, 10, 11 եւ 12-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 25, 26, 30, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Եթե պետք է գնաք հարցազրույցի աշխատանքի համար կամ մեկ այլ հարցազրույց, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 2-րդ, 5-րդ, 6-րդ եւ 7-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 26, 27, 28, 3-րդ, 4-րդ, 8, 9, 10-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 23, 24, 25, 29, 30, 11, 12 եւ 13-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ձեր բնակարանը վերանորոգել, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 7-րդ, 8-րդ եւ 9-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 28, 29, 30, 4-րդ, 5-րդ, 6-րդ եւ 10, 11, 12-րդ օրերը։ Չեզոք օրերն են վերանորոգման համար լուսնային 25, 26, 27, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Եթե ցանկանում եք կահույքը վերադասավորել, ապա բարենպաստ օրերն են լուսնային 6-րդ, 7-րդ եւ 8-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 3-րդ, 4-րդ, 5-րդ, 9, 10, 11-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 2-րդ, 12, 13, 14, 15 եւ 16-րդ օրերը։ Եթե ամբողջովին նոր է բնակարանը եւ ցանկանում եք այն վերանորոգել, նոր եք գնել եւ ուզում եք վերանորոգել, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 28, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ լավ օրերն են լուսնային 19, 21, 22, 9, 12, 18 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 20, 23, 26, 27, 30, 5, 6, 10, 14 եւ 20-րդ օրերը։ Եթե ցանկանում եք մեքենա գնել, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 23, 30, 3-րդ, 4-րդ, 7, 8 եւ 18-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 21, 2-րդ, 5-րդ, 9 եւ 19-րդ օրերը։
Եվ իհարկե չեզոք օրերն են՝ լուսնային 20, 22, 25, 6, 12, 14, 17 եւ 23-րդ օրերը։ Եթե ցանկանում եք կենցաղային տեխնիկա գնել, ապա լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 29, 27, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար՝ լուսնային 20, 22, 28, 8, 16, 18 եւ 23-րդ օրերը։ Չեզոք օրերն են՝ լուսնային 21, 23, 24, 27, 4-րդ, 5-րդ եւ 15-րդ օրերը։ Ճանապարհորդելու համար բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 19, 4-րդ, 6, 7, 12 եւ 19-րդ օրերը։ Լավ օրեր են՝ լուսնային 23, 2-րդ, 3-րդ, 5, 8, 9 եւ 10-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 21, 22, 24, 25, 26, 27, 13, 14 եւ 18-րդ օրերը։ Եվ ճամփորդելու համար իհարկե դեկտեմբերի վերջին գնում 13, 14 եւ 18-րդ օրերը, այսինքն 24, 25 եւ 29 ամսի։ Միայն պետք է զգուշինել, որովհետեւ Մերկուրին ետ է դարձել։ Եթե նոր բնակարան եք գնել եւ ցանկանում եք մուտք գործել ձեր բնակարանը, տեղափոխվել, ապա բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 5, 6, 7, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են տեղափոխության համար՝ լուսնային 19, 30, 3-րդ, 10, 12, 18 եւ 19-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են՝ լուսնային 21, 2-րդ, 4-րդ, 8-րդ, 9 եւ 13-րդ օրերը։ Ամուսնալուծության համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 20, 24, 9, 12 եւ 20-րդ օրերը։ Լավ օրեր են ամուսնալուծության համար՝ լուսնային 21, 23, 27, 28, 10, 13, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 19, 25, 26, 6, 7, 11, 18 եւ 19-րդ օրերը։ Ամուսնության համար հարսանիք անելու համար բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 23-րդ օրը, դեկտեմբերի 5-ին, լուսնային 7-րդ օրը եւ 15-րդ օրը, դեկտեմբերի 18-ին եւ 26-ին։ Եվ լավ օրերն են հարսանիք անելու համար լուսնային 19, 22, 25, 4-րդ, 17 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 29, 3-րդ, 5, 6, 8 եւ 12-րդ օրերը։ Նոր ծանոթությունների նաեւ ժամադրության համար լուսնային բարենպաստ օրերն են՝ լուսնային 12-րդ օրը, որը դա լինում է դեկտեմբերի 23-ին, 24-ին եւ 25-ին, այսինքն լուսնային 12, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ լավ օրերն են ժամադրության նաև ծանոթության համար լուսնային 9, 10, 11, 15, 16 եւ 17-րդ օրը։ Դա լինում է արդեն դեկտեմբերի 20-ից հետո։ Չեզոք օրերն են լուսնային 19, 20, 30, 6, 7, 8, 18, 19 եւ 20-րդ օրերը։ 20-ին դեկտեմբերի 31-ին դա արդեն չեզոք օր է։ Եթե ցանկանում եք հաշտվել ձեր սիրելիների հետ կամ նաև ընկերների հետ, ապա լուսնային բարենպաստ օրերն են՝ լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Լավ օրերն են հաշտվելու համար լուսնային 23, 4, 5, 6, 10, 11 եւ 12-րդ օրերն են։ Եվ չեզոք օրերն են հաշտվելու համար դա լուսնային 27, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 17-րդ օրերն են։ Եթե ցանկանում եք կտրել ձեր մազերը նաև ներկելու համար, ես ամեն օրյա տեսանյութում պարտադիր ասում եմ իր նշանակությունը, բայց գոյություն ունեն նաև բարենպաստ օրեր։ Սաներվացքի կտրելու մազերը կտրելու բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 5, 11, 13, 14 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 26 եւ 2-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 30, 7, 12 եւ 18-րդ օրերը։ Մազերի ներկման համար լուսնային բարենպաստ օրերն են՝ լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 10, 13, 16, 17 եւ 19-րդ օրերը։ Լավ օրերն են մազերի ներկման համար լուսնային 20, 26, 29, 30, 5, 8, 9 եւ 20-րդ օրերը։
Եվ չեզոք օրերն են լուսնային 22, 25, 27, 11, 14, 15 եւ 18-րդ օրերը։ Ներկման մասին եւս կան բացատրություններ, թե եթե ներկեք մազերը ինչ կարող է լինել։ Ամենօրյա լուսնային օրացույցում։ Մազահեռացման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 24, 25 եւ 9-րդ օրերը։ Դա լինում է դեկտեմբերի 6-ը, 7-ը եւ 20-ը, ուղղակի ժամերը պետք է նայեք։ Եվ լավ օրերն են մազահեռացման համար լուսնային 19, 21, 22, 23, 26, 12, 16, 18 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 27, 28, 29, 30, 2-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7 եւ 8-րդ օրերը։ Վարսահարդարման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Ծավ որ մազերը հարդարեք, ուղեք, կանգրացնեք եւ այլն, որ գեղեցիկ ստացվի։ Լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 21, 25, 29 եւ 16-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 20, 22, 28, 7, 13, 15, 18 եւ 20-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 26, 27 եւ 4-րդ օրը։ Բարենպաստ է իհարկե լավ օրեր ամանորի գիշերը, եթե դեկտեմբերի 31-ին եք ձեր մազերը հարդարելու, ապա դա լավ օր է լինում։ 30-ին խորուրդ չեմ տա։ Հոնքերի եւ թարթիչների շտկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 26, 6, 17 եւ 18-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 28, 2-րդ, 4-րդ, 5, 8, 10, 13, 16 եւ 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 20, 24, 27, 30, 7, 12 եւ 20-րդ օրերը։ Եվ անպայման ուզում եմ երկու բառով անդրադառնալ այգե գործությանը, այս փուլից հետո, ում հետաքրքրում է կահալսել, ում ոչ, արդեն կարող եք վերջացնել այստեղ, որովհետեւ սա արդեն վերաբերվում է այգե գործությանը։ Պողպեղի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 21, 5, 13 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 27, 29, 30, 6, 12, 14 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 22, 26, 2-րդ, 7, 8, 9 եւ 15-րդ օրերը։ Ձմեռային սխտոր ցանելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 24, 2-րդ, 6, 7, 9 եւ 18-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 26, 30, 10, 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 20, 21, 22, 29, 3-րդ, 4-րդ, 5-րդ, 17 եւ 20-րդ օրերը։ Կաղամբի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 23, 2-րդ, 5, 6, 9, 10, 11 եւ 16-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 20, 21, 22, 25, 30, 8, 15, 17, 18 եւ 20-րդ օրերը։ Չեմ ցանկանում չեզոք օրերը անդրադառնալ, քանի որ այդ գործության համար այդքան էլ լավ չի լինի չեզոք օրերին որևիցե մի բան տնկելը։ Լոլիկի տնկումը լուսնային բարենպաստ օրերը։ Լուսնային 22, 25, 7, 8 եւ 12-րդ օրերը։ Եվ լավ օրեր են լուսնային 21, 30, 2-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ եւ 15-րդ օրերը։ Ժամերին միայն ուշադրություն դարձրեք։ Կարտոֆիլի հավաքման համար բերքահավաք, չգիտեմ, ես ունեցեք, ճիշտ եմ ասում, թե ոչ, ամենայն դեպս։ Կարտոֆիլի հավաքման բերքահավաքի համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 19, 25, 29, 30, 7, 11, 12, 13, 16 եւ 19-րդ օրերը։ Եվ իհարկե լավ օրերն են լուսնային 22, 23, 27, 28, 4-րդ, 5-րդ եւ 14-րդ օրերը։ Վարունգի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 8-րդ, 9-րդ եւ 11-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 3-րդ, 4-րդ, 5 եւ 10-րդ օրերը։ Սոխտ ընկելու համար բարենպաստ օրերն են։ Լուսնային 27, 11 եւ 12-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 24, 30, 4-րդ, 5 եւ 8-րդ օրերը։ Բողք տնկելու համար բարենպաստ օրերն են լուսնային 2-րդ, 3-րդ եւ 4-րդ օրերը։ Դա դեկտեմբերի 13, 14 եւ 15-ի այն ժամերին ուշադրություն դարձրեք։
Եվ իհարկե լավ օրերն են լուսնային 5, 6 եւ 7-րդ օրերը, հետեւաբար դեկտեմբերի 16, 17 եւ 18-րդ օրերը։ Խաղողի տնկում, չգիտեմ ձմեռը տնկում են թե ոչ, համենայն դեպս լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 3-րդ, 4-րդ, 5 եւ 6-րդ օրերը։ Եվ լավ օրեր են լուսնային 32-րդ, 7, 8, 9, 10, 11, 12, 13 եւ 14-րդ օրերը։ Նեխուրդ ընկելու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 13, 14, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ լավ օրեր են լուսնային 11, 12, 17 եւ 18-րդ օրերը։ Այսքանը սիրելիներս, մնացածը չգիտեմ ձմռանը տնկում են թե ոչ, եթե ցանկանում եք կարող եք գրել, ես ձեզ կպատասխանեմ, որ օրերն են, միայն հստակ գրեք թե որ միրգը կամ ինչն եք դուք ցանկանում տնկել կամ աճեցնել կամ հավաքել։ Ես կպատասխանեմ։ Այսքանը։